ինչ կան առաջի դու։ Հեռախոսները կան որևէ սարք, եթե ունեն, հանձնում են նախապես, վերջում քնությունը ավարտելուց վերցնում եւ գնում են։ Իմ քնությունների ժամանակ երբեւե չի եղել, որ որևէ մեկի մոտ հայտնաբերվի։ Իմ կարծիքով շատ օգնում է մետավորսիչը։ Երևանի թիվ 11 հիմնական դպրոցն է։ Այստեղ այսօր հայոց պատմության քննություն է։ Երկու սրահներում քննություն հանձնողների նախնական թիվը 140 է։ Քննությունը սկսելու պահին պարզվեց, որ նրանցից 3-ը չեն ներկայացել։ Արդեն երկրորդ տարին միասնական քննություններ տարվա մեջ 2 անգամ հանձնելու հնարավորությունից շատ դիմորդներ են օգտվում։ Հունվարին քննություն հանձնելով փորձենք ձեռք բերում, թե ինչպես է քննության կարգը, եւ երկրորդ, որ մենք քննություն ենք հանձնում, եւ արդեն գալիս ենք երկրորդ անգամ այստեղ հունիս ամսին քննության, մենք արդեն համեմատում ենք, մենք արդյոք բարելավել ենք մեր արդյունքները, թե ոչ։ Հունվարին հանձնել եմ քննություն, որոնցից մեկի գնահատականից բավարարելա, մյուսինը որոշել եմ հանձնել նորից պատմություն այսօր։ Պատմություն չեմ պարապել մասնագետի մոտ, կարծում եմ պատմության համար կարիք չունեի, դպրոցի գիտելիքներով ու դասագրքերով կարողացեմ սովորել։ Դիմում եմ իրավագիտություն, հունիսի 14-ին հանձնել եմ անգլերենի քննություն, հիմա հանձնում եմ հայոց պատմության քննություն, եթե բարձր լինին, իրավագիտություն ֆակուլտետ կընդունվեմ, հունվարին տվել եմ քննություն, բայց տվյալ միավորները բավարար չէին, որ իրավագիտության համար, դրա համար նորից եմ տալիս, որպեսզի բարելավեմ միավորները։ Հանրապետությունում այսօր գործող քննական կենտրոնները 24-ն են, որոնցից 7-ն են մայրաքաղաքում։ Նրանցից 3-ում միայն հայոց պատմություն են հանձնում, 4-ում միայն ֆիզիկա։ Վերջին քննական առարկաները հայտագրել է 2416 դիմորդ, որից հայոց պատմություն 1320-ը և ֆիզիկա 1096-ը։ Այս վերևի թվանշանները ամեն մեկը այստեղ մի վանդակի վրա ոնց կա, այդպես նշում եք։ Հանգիստ աշխատեք ու դանդաղ։ Վերջին քննության արդյունքները հրապարակվելու են քննության 3-րդ օրը, բողոքարկումը 4-րդ օրն է։ Մինչ այդ հունիսի 26-ին մեկնարկել է 3-րդ լրացուցիչ փուլի հայտագրումը։ Հանրակրթական նոր չափորոշիչը ներդրած Տավուշի մարզի հանրակրթական դպրոցների շրջանավարտների, օտարերկրացիների, օտարերկրապետությունների ուսումնական հաստատությունների այս տարվա շրջանավարտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, նաև Հայաստանի այն քաղաքացիների համար, ովքեր թարգմանված թեստերով են քննությունը հանձնելու։ Լրացուցիչ փուլում են հայտագրվում մինչև հուլիսի 31-ը զինված ուժերից զորացրվող զինծառայողները, հիվանդության պատճառով քննությունն ընդհատած, ինչպես նաև բողոքարկման հանձնաժողովի որոշմամբ 3-րդ փուլի միասնական քննությանը թույլատրված դիմորդները։ Հայտագրումն առցանց է, վերջնաժամկետը մինչև հուլիսի 1-ի ժամը 17-ը։ Հուլիսի առաջին 10-օրյակում տեղի կունենան քննությունները և միայն դրանց ավարտից հետո կլինի մրցույթը, որի արդյունքների հրապարակման վերջնաժամկետը հուլիսի 18-ն է։ Խաչանուշ Գրիգորյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։